Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 160-ի եթերում ռևյուն շարունակում է իր աշխատանքը։ Այսօր տաղավարում հյուրընկալել է մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի սոցիալ-տնտեսական և մշակութային իրավունքների պաշտպանության վարչության պետ Տաթևիկ Թոխյանին։ Բարի երեկո, Տիկին Թոխյան, շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար, Տիկին Թոխյան։ Ձեր աշխատանքը այնքան բազմապրոֆիլ է, Տիկին Թոխյան, հասկանանք, փորձենք գալ այն ամենակարևորներից, հա, պիտի խնդրեմ ձեզ բարդ իրավական տերմիններ չօգտագործել, որ մեր լայն շրջանակի հեռուստադիտողները, հատկապես ավագ սերնդի ներկայացուցիչները հնարավորինս մատ չելի կարողանան տեղեկանալ, իրազեկվել իրենց իրավունքներից։ Վերջից սկսենք, հա, եւ օրեր առաջ Գյումրիում էիք, Տիկին Թոխյան, ինչ առաքելությամբ էիք գնացել, ինչ միջոցառում էր, ճիշտ հրապարակում եղել այնտեղ բազմազավակ ընտանիքներին սոցիալական աջակցության ամանորյա ստերության, բայց մի փոքր ավելի մանրամասները խնդրում եմ ներկայացնել շահառուներն ովքեր էին։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Այո, ինչպես նշեցիք, իրոք որ բազմապրոֆիլ աշխատանք է իրականացվում, վերջին շրջանում հաշվի առնելով բազմաթիվ մարտահրավերները, այլ ավելի կարևորվել են իրավունքների ապահովումը, որովհետև շատ խոցելի է դարձել իրոք կրկնակի հերակի խոցելի է դարձել իրավունքների պաշտպանությունը։ Օրեր առաջ մենք որոշեցինք, այսպես ասած, տարին ավարտել լավ առաքելությամբ, եւ երեխաներն էին իհարկե թիրախում, եւ նամանավանդ ամանորին ընդառաջ փորձեցինք ինչ որ կերպ ուրախացնել, եւ քանի որ արդեն տարիներ շարունակ մեծ շատ լավ համագործակցություն կա Գյումրիում գործող հասարակական կազմակերպությունների հետ եւ նամանավանդ Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության հետ, որը հիմնականում բարեգործությամբ է զբաղվում, եւ այդ կազմակերպության հիմնականում շահառուները այդ կազմակերպության մենք չենք զբաղվել ընտրությամբ, ուղղակի թիրախում բազմազավակ ընտանիքներն էին, ինչպես նաեւ գիտենք, որ վերջին շրջանում մանկատների փակվելու հետ կապված երեխաները, ընտանիք վերադարձած երեխաները, այդ ընտանիքների երեխաներն էին։ Նշեմ, որ բազմապիսի այնտեղ այնքան միահյուսված է, եւ այնքան, որ եթե ինչ որ որոշենք, որ մի տեսակի, այսինքն թիրախավորում ենք մի տեսակ, միշտ ինքը աղքատությունը այնպիսի բան է, որ բազմաշերտ է, եւ արդյունքում սոցիալապես անապահով ընտանիքներ եւ բազմազավակ են, եւ անգամ նշեմ, որ ընտանիքներ կային, որ գերիների ընտանիքի երեխաներ էին, եւ հիմա այս պահին ձեր շահառուներից վերջին միջոցառման, հենց միջոցառման տեղն էլ մենք իմացանք, որ քույրներ այդպես, եւ ընտրությունը մենք չենք իրականացրել, միայն մենք թիրախում դրել էինք, որ լինեն սոցիալապես անապահով եւ բազմազավակ մանկատներից տուն վերադարձած երեխաները, եւ մեզ օգնեցին գործընկեր կազմակերպությունները, UNICEF-ը, ՄԱԿ-ի եւ World Vision հասարակական կազմակերպությունը, նվերները տրամադրել էին, այո, մեր միջոցներով էլ որոշակի նվերներ էինք պատրաստել, եւ միջոցառումը ներառական էլի շեշտը դրել էինք, որ այսպես ասած, մի քանի գործառույթ իրականացվեր մի քանի ուղղությամբ, եւ ինքը ներառական միջոցառում էր, քանի որ ներգրավել էինք Երևանի լսողության խանգարումներ ունեցող կրթահամալիրի սաներին, նրանք հանդես եկան միջոցառմամբ, եւ այդ երեխաների համար շատ անակնկալ էր նաեւ այդ առումով, որ իրենց համար ելույթ էին ունենում խուլու համար երեխաները, ժեստերի լեզվին ծանոթացան, փորձեցինք անգամ միասին երգել, սովորել ժեստերի լեզուն, եւ շփվեցին մարդու իրավունքների պաշտպանի հետ, իրենց երազանքների մասին խոսեցինք, փորձեցինք շատ ուրախ միջոցառում իրականացնել, հետո իհարկե նաեւ տեղում արդեն ընտանիքների հետ խնդիրները, այո, խնդիրները ծանոթացանք, որովհետև իրականում ինչքան էլ որ տարբեր մեխանիզմներ ունենք ներդրած, եւ թեժգից 24 ժամ, եւ հեռախոսազանգի սոցցանցերը, իհարկե այցերը շատ մեծ հնարավորություն են տալիս տեղում ծանոթանալու մարդկանց խնդիրներին,
Եվ մենք ընտրել ենք նաև Գյումրին ներկայացնել մարդիկ իրենց խնդիրները։ Այո, քանի որ մեծ վստահություն ունի մեր ինստիտուտը, այդ առումով շատ անգամ տեղում, որ թեկուզ մինչև այդ, եթե գրագրությունը նամակագրությամբ է եղել, այսինքն մենք շփվել ենք նամակագրությամբ, տեղում անմիջապես իրենք արդեն այդ հավատը եւ վստահությունը ձեռք է բերվել տարիների աշխատանքի շնորհիվ իհարկե, եւ տեղում էլ արդեն իրենց խնդիրներ երբեք չեն առաջանում, էլի որ առանց իհարկե գաղտնիություն, բոլորը գիտեն, որ մենք ապահովում ենք այդ գաղտնիությունը, վստահության խնդիր չունենք, չունենք, այո, ցավալի է, որ սահմանափակ թվով էր շահառուների քանակը, եւ բնականաբար այնտեղ շատ ավելի շատ էլի կարիքավոր մարդիկ եւ երեխաներ կային, դա վկայում են բազմաթիվ գրառումները սոցցանցերում եւ նաեւ հենց հասարակական կազմակերպությանն էին դիմել, բայց մենք մեր գործունեությամբ կաշխատենք, որ նաեւ այդ ուղղությամբ լրացնել։ Տիկին Թոխյան, վերադառնանք այլ խնդիրների, դուք մարդիրանքների պաշտպանի աշխատանքային խմբի կազմում շառնակ մարզեր եք մեկնում, հատկապես ամանամերձ գոտիներ, վերջերս Սյունիքի մարզում եք երկորյա կարծեմ այցով, ինչ խնդիրների եք տեղում դուք բախվում, մարդկանց, ամանամերձ բնակիչների, գոտում ապրող մարդկանց սոցիալական ինչ երաշխիքներ են ոտնահարված, առհասարակ ինչ հարցերով են դիմում ձեզ? Ըստ էության գիտենք, որ Հայաստանում ամանամերձ բնակավայրերը միշտ սոցիալական խնդիրներ ունեցել են, քանի որ համաչափ զարգացում եւ նույնը չկա Հայաստանում, եւ դա մեծ խնդիր է, եւ վերջին շրջանում նաեւ սոցիալային խնդիրները էլ ավելի եւ անվտանգության հարցերը էլ ավելի խորացրեցին դրանք, ինչքան էլ նախատեսված լինեն արտոնություններ որոշակի պետության կողմից սոցիալական աջակցության, սոցիալական տարբեր ծառայությունների, իհարկե մեծ խնդիր է այնտեղ տեղում, շատեր անգամ չգիտեն, այո, լսել են կամ դեռ նախորդ տարվա սկզբին, երբ որ նոր կառավարության որոշմամբ արդեն սահմանվեց, որ այդ Սյունիքի բնակավայրերը եւս ներառվեցին սահմանամերձ բնակավայրերի ցանկում, բնականաբար անհրաժեշտություն կար, որ քաղաքացիները եւ գյուղի բնակիչները իմանային, որ ինչ արտոնություններ կարող էին, եւ այդ ընթացքում մենք երբ որ այցելում էինք, բացի այդ անվտանգային իհարկե մարդկանց առավելագույն կարևորության հարցերից, սոցիալական խնդիրներն էր որպես արդեն ապրոստի խնդիր, որ տեղում ծանոթանանք, թե ինչպես են իրենք հոգում, եւ նաեւ ծանոթացնենք այդ արտոնություններին, այսինքն մարդիկ ինչ կարող են անել։ Հա, որոշակի դե այն ինչ որ տրամադրվում է այդ ընթացքում, գիտեմ, որ դա է տրամադրվում տեղում առանձնազրույցների, նաև տեղական իշխանությունների հետ մենք քննարկումներ ա տեղի ունենում, պարզաբանումներ ենք ստանում, թե ինչ ա արվում, ինչ պիտի արվի, եւ եթե խնդիր կա, նույն տեղական իշխանություններն են բարձրացնում եւ ասում են, մենք մեր օգնությամբ, մեր միջնորդությամբ հարցը բարձացվի կառավարություն, թեկուզ հենց նույն սահմանամերձ, այսինքն տարածքներ կային, բնակավայրեր կային, որ ներառված չէին սկզբնական, չգիտեմ, ինչ որ շատ ամփոփության, ասենք թե արդյունք էր, ինչ որ, եւ մենք ինքներս էլ պաշտպանը դիմեց նախարարություն աշխատանքի եւ սոցիալական հարցերի, որ որոշակի, այո, բնակավայրեր եւս ներառվեն սահմանամերձ բնակավայրերի ցանկում եւ համապատասխանաբար այդ անձին կօգտվեն։ Օրինակ, եթե նշեմ ԽՍՀՄ ավանների փոխհատուցման խնդիրը, բացի այն, որ այդ սոցիալական աջակցությունից օգտվում են տարեցները 30 այս պահի դերությամբ 38038 թվականի ներառյալ ծնված տարեցներն են օգտվում, ովքեր ունեն ՀԽՍՀ խնայբանկում ներդրված ավանդ, այո, նաև սահմանամերձ բնակավայրերի բնակիչները ունեն, եւ այնտեղ արդեն տարիքային սահմանափակում չկա, եւ տեղում անձանց մենք իրազեկել ենք այդ մասին, արդեն մոտ 10 ամիս անց, երբ որ մենք գնացել էինք եւ հարցնում ենք, թե ովքեր են օգտվել, պարզվեց, որ ոչ մեկ դեռ չէր օգտվել,
Եվ դրան գումարած այստեղ մեծ խնդիր է այդ ճանապարհների, մենք բազմիցս նշել ենք, որ ճանապարհների այդ այլընտրանքային ներխուժումից հետո այլընտրանքային ճանապարհների այդ դժվարանցանելի ճանապարհների արդյունքում, երբ որ մարդկանց տեղաշարժը շատ սահմանափակվել է եւ դրա հետ մեկտեղ անվտանգ էլ չի, մարդիկ այդ սոցիալական ծառայության արդեն չեն դիմում։ Հեռու է, այսինքն այո, պետք է այդ գյուղից գան Գորիս կամ Կապան եւ միասնական սոցիալական ծառայությանը դիմում գրեն, այնտեղ ինչ որ ընթացակարգ կա, պետք է համավարսան ընթացակարգը անցնեն։ Եվ մենք տեղեկացրեցինք, որ վերջին փոփոխությամբ, ինչը նաև կարծիքի է գալիս մարդու իրավունքների պաշտպանին, իրավական ակտերի, փոփոխություն էր մտցվել, եւ մենք տարիներ շարունակ այդ հարցը բարձրացրել ենք, որ անհրաժեշտ է միասնական սոցիալական ծառայության հասանելիություն ապահովել նամակ։ Մի կենտրոն չլինի, որովհետեւ եւ բացի այդ տնայցերի մեխանիզմը լինի, այսինքն անձինք տարեցները, որոնք չեն կարողանում գնալ եւ դիմում գրել, եւ հիմնականում փորձը ցույց է տալիս, որ դա մեկ օրվա խնդիր չի, այնտեղ բանկեր պիտի ներկայանաս, համապատասխան տեղեկան կպիտի գնա միասնական սոցիալական ծառայություն եւ գործընթացը սկսվի, եւ գործընթացն էլ որոշակի ժամանակ է ենթադրում, եւ մենք անմիջապես հենց այցից հետո կապ ենք հաստատել եւ ասել ենք, որ առավել եւս որ այդ գյուղացիների համար դժվար էր գալ եւ որոշակի ծախսեր էր ենթադրում հասնել մարս կենտրոն եւ խոշորացված համայնք եւ այնտեղ իրականացներ, այսինքն ընթացակարգը սկսել, եւ քանի որ շատ ողջունելի է, որ կա արդեն համապատասխան հնարավորությունը, որ տեղում գնան եւ իրենք դիմումներ վերցնեն։ Իսկ այդքան ռեսուրս կա։ Եվ բախվեցինք արդեն այդ խնդրի հետ, որ հենց միասնական սոցիալական ծառայությունը ասում է, որ ճիշտ է, այդ փոփոխությունը նախատեսել են այդ հնարավորությունը, բայց մենք ռեսուրսներ չունենք։ Մարդկային ռեսուրսների մասին խոսքը, եւ մարդկային եւ տրանսպորտային մեքենա վառելի կայո, հա, եւ ֆինանսական միջոցներ, որ ապահովեն այդ իրավունքի իրացումը, որպես այդպեսին, եւ դա ոչ միայն վերաբերում է նույն սոցիալական ավաններին, ինչպես նշեցի ես, այլ թեկուս կենսաթոշակների հետ կապված դիմումների, որովհետեւ խոցելի խումբ է, տարեցներ են, հատկապես միայնակ տարեցների, ինչ պարտավոր է, պարտավոր է այդ ազատ եւ արժանապատիվ կյանքի գոյության համար ստեղծի անհրաժեշտ պայմանները, եւ տարիներ շարունակ մենք երբ որ ներկայացնում ենք այդ խնդիրները, մենք անպայման առաջարկներներ ենք ներկայացում եւ մեխանիզմները, եւ խնդիրը հենց այն է, որ շատ ուշացած է լինում միշտ պետության արձագանքը, եւ եթե արձագանքն էլ լինում է, դա կյանքի կոչելն էլ, այսպես ասած, էլի շատ ժամանակ է գնում, մինչև եւ հաշվի առնելով, որ տարեցներ են եւ տարիքը, այնպեսի տարիքը, որ կարողանում են եւ հետո չեն կարողանում, մինչև մի քանի ամիս հետո նամանավան չպետք է մոռանալ համավարակի առկայության հանգամանքը հնարավոր չի լինում վերջնականապես, այսինքն ապահովել այդ իրավունքի իրացումը։ Եվ այստեղ տարեցների խնդրին դեռ կանադաննանք, Տիգին Թոխյան, վերջացնենք սահմանային թեման, բնակիչների ամենաշատ հուզող հարցը, սահմանային բնակիչների, հատկապես հիմա, որ ճանապարհային խնդիրներ կան, հատկապես հիմա, որ ինչքան էլ այլընտրանքային ճանապարհներից են խոսում, բայց պաշտպանն էլ ասաց, որ դրանք միևնույն է դիտարկվում են ադրբեջանցիների զինված ծառայողների կողմից, ամենաշատ հուզող խնդիրը նրանց որն է, եւ ձեր տպավորությամբ, քան որ հաճախ եք լինում Սյունիքում, մարդիկ կշարունակեն այդ հատվածներում ապրել, թե տրամադրությունները ինչպիսին են առհասարակ, մարդիկ պատրաստ են կկարողանան ինչ տրամադրություն են ապրել այս պայմաններում այդտեղ, արդյոք կներեք, նկատի ունեմ տեխնիկապես, մեխանիկական հայաթափման խնդրի առաջ մենք չենք կանգնի այդ տարածքներում, եւ ավելի հեշտացնենք ադրբեջանցիների գործը Սյունիքը նվաճելու։ Իհարկե առաջնային խնդիրը, գերխնդիրը, դա անվտանգությունն է, եւ հենց անվտանգությունից ելնա, երբ որ առաջնային հարց են տալիս եւ բնակիչը առաջնային նշում է անվտանգությունը, երեխաների տեղաշարժման, այսինքն այդ դիտարկումների, ադրբեջանական զինծառայողների եւ այլ իրենց ծառայողների դիտար անընդհատ իրենց դիտարկման ներքո գտնվել է, եւ տեղաշարժը որպես այդպիսին անվտանգ չլինելը միանշանակ դա առաջնային խնդիր է, բայց հենց դա էլ դժվարացնում է, երբ որ մենք փորձում ենք նաև
մյուս խնդիրները վերհանել սոցիալական ու այդ առաջնային իրենց համար անվտանգությունն է, բայց մենք հենց դրա համար է, որ անընդհատ բարձրաձայնում ենք, որ այդ սոցիալական բոլոր խնդիրները խորանում են եւ ստեղծվում են հենց նույն այդ խնդրից։ Այսինքն եթե ճանապարհը անձը չի կարողանում գնալ եւ իր առողջապահական, այսինքն հարցերով զբաղվել, կարիքները կամ սոցիալական նույն հաշմանդամության սահմանման հետ կապված խնդիրներ ունի, կամ երեխաների կրթության իրավունքը չի կարողանում ապահովել, եւ սա այո առաջացնում են արդեն այդ յուղերում համապատասխան ծառայությունների բացակայության, կամ նույն ընտանիքի հայրը, եթե պիտի գնա, այսինքն զբաղվածության ապահովման խնդիրը, եթե պետք է այլ տարածքում աշխատանք, կապանում է աշխատանքի, ապրում է ինքը, ճակատենում ենթադրենք, բացի այն, որ ինքը ստիպված է լքել որոշակի ժամանակահատվածով իր տունը եւ ընտանիքին, միաժամանակ ինքը մտավախություն ունի շատ խորը, մեղմ ասած, որ ինչպես հա այդ այո, իր բացակայությամբ ամեն րոպե այնտեղ ինչ հնարավոր եւ ինքը չի կարող հասնել իր ընտանիքին, եւ ով պիտի պաշտպանի, այսինքն այդ հոգեբանական նաեւ ասեմ, եթե դա կա եւ բնականաբար վերջին շրջանի հենց նույն ճանապարհների խնդիրը առաջացրել է երիտասարդների տեղափոխումը արդեն գյուղերից, որ շատ այնտեղ նույն աշխատակիցները տարբեր, եթե նույն դպրոցի ուսուցիչները Կապանից, Գորիսից հասնում էին եւ դպրոցում դասավանդում են, նրանք էլ չեն կարողանում գալ, այսինքն շատ sense համակցված խնդիրներ են մեկը մյուսի հետ կապված եւ առաջնային անվտանգությունն է իհարկե։ Տեսեք, այսինքն այնտեղ նաեւ երեխաների իրավունքների իրացման հարց կա, չէ՞, տարական օրինակ, երեխայը ուզում է խաղալ, օրինակ շորնուխում, հա, փողոցից 2 մետր էս կողմ ադրբեջանցիներն են զինված, էս կողմը իր տունն է, վտանգ չկա, որ երեխան կարող են, կա իհարկե այդ վտանգը, չէ՞, որ խաղով ընկնել ու անցնել են կողմ, ինչ կարող է լինել այդ երեխայի հետ, առհասարակ իրազեկման ինչ աշխատանքներ են պետական մարմինները այնտեղ տանում, դուք որ շփվում եք, ինչ են ասում, ինչ պետք է անեն այդ ժամանակ, կամ շփումները առհասարակ իր այդ ինչպիսին պետք է լինի, որովհետև նա պաշտպաններն է անընդհատ ասում, որ այդ տարածքում օրինակ երեխաները 3 երկրի զինված մարդկանց են տեսնում, 3 երկրի դրոշ են տեսնում, դա անթույլատրելի է, բայց դա մի կողմ դրած, մարդի ինչ իրենց երեխաների անվտանգությունը ապահովելու խնդիր տեղում ունեն, պետական մարմինները այդ առումով ինչ են անում, որպես այդ զանգնածը, եթե ենթադրեմ երեխան ըստ էության, եթե այդ խնդիրը բարձրաձայնվում է, դե երեխան բնականաբար ոչ մեկ իր երեխային չի թողնում, փողոց չեն թողնում, անգամ իրենք բախենում են դուրս գալ որոշակի արդեն մութ ժամերին, երբ որ արդեն երեկոյան ժամերին ոչ մեկ տնից դուրս չի գալիս, ավելին իրենք իրենց հողամասերում չեն կարողանում աշխատել, որովհետև դրանք դիտարկման տակ են, բացի այն, որ անցել են շատ-շատ այդ արոտավայրեր, խոթարկներ, շատ հողամասեր անցել են վերահսկողության տակ, եւ մնացածն է դիտարկվում են, այսինքն դա ամբողջությամբ ստեղծում է այդ սոցիալական խորը խնդիրները եւ երեխաների անվտանգությունը, այո, մենք հիմա նախաձեռնել ենք մեծ աշխատանք այդ բազմակողմանի բոլոր պետական հաստատություններին, ովքեր ունեն լիազորություններ, պարտականություններ այդ ուղղությամբ համապարփակ ներկայացնենք, դե զեկույցով, զեկույցի մեջ տեղ կգտնի, եւ հենց կրթությունից սկսած, եւ շատերս հիմա խոսում ենք այդ տարական իրավունքներից, բայց երազանք ունենալու, այսպես ասած, այդ իրավունքը մեզ մոտ արդեն ընդհանրապես բացառված է երեխաների առջև, չեն էլ կարող երազել անգամ իհարկե, ինչ կարող է լինել, որովհետև ապագայի նկատմամբ մարդկանց հավատը մտածել պայմանականորեն այդ կանխատեսումը չկա։ Պեսեք, ռեգիոնը ինքը անաստապահականն է, չէ, գյուղատնտեսական անաստապահական ռեգիոնը, հիմա դուք էլ նշեցիք, որ շատ խոթարքներ անցել են ադրբեջանցիների վերահսկողության տակ, ինչ են անում այդ մարդիկ այդտեղ, իրենց ապուստը ինչպես են հոգում, ստիպված կլինեն անասունները մորթել, վերացնել, ինչ պիտի անեն, դե այդտեղ ոչ միայն հողամասերի խնդիրն է, նաև անասունների, որ շատ են անցնում հակառակորդի, այո, անցնում են, եւ բնակիչները նշում են, որ եւ գողանում են, եւ
կամ անասունը ուղակի սովոր, դե նախնակ դեր սկզբնական շրջանում անասունները սովոր էին այդ արոտավայրերին, շատ դժվար է, այո, մեխանիկորեն անցնում էին հակառակորդի վերահսկողության տակ արդեն անցած այդ հատվածը և իհարկե խնդիր էր առաջանում, ինչքան էլ որ ծրագրեր են իրականացվում, որ անասնակեր տան, տարբեր ծրագրեր իրականացվում են իհարկե, դրանք ինչքանով են թիրախային, հասցեական և լիարժեք կարիքների, հա, այլ հարց է, մենք ամփոփում ենք այդ բոլոր համապարփակ բոլոր բնակավայրերով, որովհետև նաև խնդիր է տարբեր բնակավայրերում տարբեր կերպ, այսինքն մի բնակավայրում նշում են նույն վառելափայտի տրամադրում, այսինքն բնակավայր կա, որ վառելափայտը տրամադրվում է որոշակի քանակությամբ, մենք մեզ մոտ ամփոփում ենք այդ ամբողջ տեղեկատվությունը, որ միասնական, արդյոք մենք համոզվենք, արդյոք միասնական մոտեցում է, թե որոշակի բնակավայրերի, որովհետև այդ խնդիրներ կա անտառի օգտագործման դեռ այն ժամանակ, երբ որ տավուշում կար, որտեղ որ գազաֆիկացված չի, այդտեղ միշտ այդ խնդիրները եղել են անտառի օգտագործման և վերահսկողությունը պետք է լինի պատշաճ, որ մի կողմից չտուժի նաև մյուս խնդիրը պետության և չթողել դա միայն բնակչի վրա և ասել, որ ունակ մենք, եթե կտրոն է տրամադրվում, մեզ մոտ հարց է առաջանում, ինչպես ենք վերահսկողություն կա, թե ինչ թափուկ կվերցնի անտառից, իրանք շատ լավ գիտեն, բայց իրենք գյուղացին, այո, գիտի, բայց նաև խնդիրը այդ տրանսպորտային միջոցներով տեղափոխում, այսինքն ամեն ինչը իրենից բխեցնում է մեկ այլ խնդիր, և դրան պետք է շատ համապարփակ մոտենալ։ Տիկին Թոխյան, այդ խնդիրներին դուք ծանոթանում եք, երբ որ այցելում եք տեղում, թե նաև զանգում են թեժգծին կամ պաշտպանի աշխատակազմ են զանգում, ինչպեսին է ընթացքը, այսինքն եթե չգնաք կիմանաք։ Այո, եթե իրար հետ փոխկապակցված է, եթե չգնանք, իրենք չեն իմանա, որ ձեզ տեղը, հա, իհարկե, չէ, եթե գնում եք, գնում ենք, իմանում ենք, հետո փոխադարձ կապը լինում է, շատ, այո, անպայման, անգամ անմիջականորեն պաշտպանի հետ է կապը, որովհետև հաջողացների, հա, նաև նշեմ, որ մենք ունենք տարածքային ստորաբաժանում, կապանում, այո, շատ, և մենք միշտ իրազեկում ենք այդ մասին, շատ լայն իրազեկում է իրականացում, ադրբեջանցիները ոտնձգություններ են կատարում, ասինքն ընդեղ ուտարկներ էին այրում կամ բան, պաշտպան տեսանյութեր էր հապարակում, հասկանալի է, որ դա գյուղացիներն են ուղարկում, չէ, անմիջապես ուղարկում են, այսքն այդ կոնտակտը ամեն դեպքում կա աշխատակազմի արագ արձագանքման և թեժ գծի, իհարկե, թեժ գիծն էլ բոլորը գիտեն և համոզվել են, որ դա 24 ժամ թեժ գիծն է։ Տիկին Թոխյան, կենսաթուշակային ոլորտի համակարգային խնդիրներին անդրադառնանք, ես կուզենամ ընդհանրապես ներկայացնել, ինչքանով է կայացած հիմա այս համագործում այս համակարգը, անդրադառնանք նաև բարձրացումներին, որտեվ կառավարությունը բարձրացումներ է խոստանում, չնչին կարծեմ, թե չէ, միջինը 2000 դրամի չափով, թե առավելագույնը հիմա դուք կասեք, դա ինչ հարց կարող է լուծել կենսաթուշակառուների, հատկապես միայնակ կենսաթուշակառուների համար, և տարեց կենսաթուշակառուների համար նաև խնդրում եմ այս նպաստների խնդրին նաև անդրադառնանք, ինչ համակարգ է գործում, ինչպես կարող է ընդգրկվել, ինչ վտանգներ կան, որ կարող են այդ համակարգից դուրս մնալ, այստեղ պետության դերը որն է և ինչ խնդիրներ ենք բախվում։ Կենսաթոշակային համակարգում էլ ինչպես շատ այլ ոլորտներում կան շատ խորապես արմատացած համակարգային խնդիրներ, ժամանակին իհարկե մեծ, եթե առանձնացնեմ, դա իհարկե արտերկրի թոշակառուների կենսաթոշակների չվճարման մեծ խնդիրն է, որը տարիներ շարունակ մեծ բողոքի, շատ մեծ լայն շրջանակի բողոք է և արդարացված իհարկե, որտեղ մարդիկ խոսքը Հայաստանի քաղաքացիների, այո, Հայաստանի քաղաքացիներ դրսում ապրող, որոնք ինչ-ինչ հանգամանքներով պայմանավորված հայտնվել են այնտեղ և իրենց արդարացի բողոքն են բարձրաձայնում, որ պետարիներ շարունակ պետության համար աշխատել են, դա
մարդու իրանքներ եվրոպական դատարանի եւ բոլոր միջազգային փաստաթղթերով ամրագրված այնպիսի հաստատապես դրույթ է սկզբունք է որ իրեն սեփականությունն է կենսաթոշակը եւ չի կարող պետությունը ուղակի բնակվելու հանգամանքով պայմանավորված զրկել բայց մեր երկրում մեխանիզմներ են նախատեսված եւ այնպիսի պարտականություններ են դրված որոնք ավտոմատ անձին զրկում են Վերջին շրջանում դա ավելի խորապես խորացավ, որովհետև համավարակով պայմանավորված մենք գիտենք, որ բոլոր ճանապարհները փակվեցին, մարդիկ չկարողացան, եթե անգամ այն անձինք, որ գիտեին կարգը եւ տարին մեկ գալիս էին եւ կամ երկու տարին մեկ գալիս էին եւ որպես այդպեսին կենսաթոշակային գումար չէին կորցնում Եվ համավարակով պայմանավորված իրենք էլ չկարողացան գալ։ Կամ մարդիկ կային, որ որոշակի կար ժամանակահատվածով գտնվում էին այդ երկրում բուժման նպատակով իրենց երեխաներին էին տեսակցության գնացել։ Այսինքն տարբեր տեսակի եւ գիտենք այդ ռիսկային քանի որ ռիսկային գոտում էին, բնականաբար եթե անգամ հետո ճանապարհների բացումից հետո էլ իրենց կյանքին լուրջ վտանգեր, դրա համար մարդիկ գերադասեցին չգալ եւ այդ մեծ խնդիրը կենսաթոշակային ոլորտում սա էր, որ շրջանառվեց որոշակի, որ բացառապես այդ նպատակով ովքեր չեն կարողացել, բայց արդեն շուրջ 2 տարի է, որ խնդրին լուծում չի տրվում։ Եվ այստեղ էլ խնդիրը կա նաև Հայաստանում, որովհետև անձինք, որոնք տեղաշարժման դժվարություններ ունեն, անկողնային հիվանդներ են, չեն կարողանում տարին մեկ անգամ բանկ ներկայանալ, եւ այդ խնդիրը փորձեցին լուծել, որ բանկերը կներդնեն տեխնիկական այնպիսի միջոցներ, որպեսի համոզվեմ, որ այդ անձը Հայաստանի Հանրապետությունում է գտնվում եւ կենսաթոշակը անխափան կշարունակի վճարվել, բայց դա էլ հայեցողական տրվեց բանկերին, որ բանկը կարող է, բանկն էլ չի կարողանում, այսպես ասած, դա լուրջ պարտականություն չի, չի անում, կամ մի մասնաճյուղը, ասենք, մասնաճյուղում խնդիր չկա անում, են մյուսում չեն անում, մենք ճիշտ է անընդհատ միջնորդում ենք, միջամտում ենք եւ որոշակի, բայց այո, դա համակարգային խնդիր է, որը պետք է լուծվի, եւ այն տպավորությունը, որ երկար ժամանակ ձգձգելով այսպիսի հարցերը, մինչև մարի, այսպես ասած, այսինքն այդպիսի խնդիրը շատ կանցկացական ոլորտում։ Այսինքն կարող է լինել այնպես, որ այդ գումարները կորցնեն մարդիկ կեսաթոշակը։ Դե եթե ժամկետները անցնում են, այո, կորցնում, որովհետև դու չստացված 1 տարվա, 1 տարվա գումարը, նախորդող 12 ամսվա գումարը կարող ես ստանալ։ Հետո էլ չես կարող։ Այսինքն նաև չեմ ուզում խելագարության կանխավարկածի հետևից գնալ, բայց կարող է նաև դիտավորության պարգի։ Նույնը ստաժերի հետ խնդիրն է։ Գիտենք, որ տարիներ շարունակ այդ մասին այնքան ասվում է, խոսվում է, որ 92 թվականից մինչև 2004 թվականը աշխատանքային ստաժերի հավաստման փաստաթղթերը շատ խնդրահարույց են եղել։ Ես էլ եմ ընդունում, որ այդ տարիներին շատ չարաշահումներ են եղել, ամեն մեկը, այսպես ասած, իր համար ստաժա գրել, հա, բայց ամեն դեպքում դա թողել, եթե պետական վերահսկողություն համապատասխան չի եղել, դա այդ ամբողջ բեռը թողնել քաղաքացու վրա, դա բնականաբար ճիշտ չի։ Եվ մենք տարիներ շարունակ ասում ենք, որ այդ տարեցին ուղարկել դատարան, այդ ծանրաբեռնվածությունը, այնտեղ էլ շատ բազմաթիվ խնդիրներ, որտեղ աշխատանքային ստաժը հաստատվում է քաղաքացիական դատավարության սահմանված կարգով, բայց մարդը գնում էր հաստատում էր ստաժը, հետո գալիս էր նախարարություն, սոցիալ նախարարությունը ներկայացնում էր իր, որ հաստատել եմ տուր իմ թոշակը, այդ օրվանից էին տալի, ասում էին, դե հիմա ես հաստատել, հիմա եմ տալի, հետո այդ իրազեկման լայն աշխատանք արվեց, որ պետք է վարչական դատարան միանգամից դիմել եւ նախարարությանը պարտավորեցնել կամ միասնականացնել, մինչեւ այն օրվանից, երբ որ ինքը մերժել է, այսինքն սրանք աշխատանքներ են, որոնք շատ մեծ հետևում թողում են շատ մեծ տուժած մարդկանց եւ շատ մարդիկ արդեն նյարդեր չեն ունենում չեն էլ փորձում եւ հա եւ առողջական եւ տարիքային խնդիրները պետք է հաշվի առնել այս ուղղությամբ որ չեն կարողանում պաշտպանել բարձ կենսաթոշակումների բարձրացումը ինչ որ նախատեսվում է ինչքան է նախատեսվում եւ դա համաչափ է մեր այսօրվա սպառողական զամբյուղին Իհարկե պետական եկամուտները, տարեցների եկամուտները եւ հրճակված արժանա
պատիվ կյանքը բնականաբար իր հետ համակցության մեջ այո ընդհանրապես չեն համընկնում, որովհետև մենք տարիներ շարունակ ներկայացնում ենք դա, վերջին շրջանում աստիճանական, ինչպես նախարարությունն է նշում, աստիճանական բարձրացումներ լինում են 2000 դրամով։ Այո, միջինը 10% նշվում է, բայց շատ քիչ անձի անձանց վրա է հենց կոնկրետ 10%։ Եվ դա էլ է այդտեղ էլ է մանիպուլացնում։ Այդտեղ էլ է խնդիր առաջացնում, որ տարեց անձի մոտ արդեն ակնկալիք է ձևավորվել այդ ամբողջ իրազեկ ման գործընթացում եւ գալիս են մի հատ այն մեծ բողոքի ակցիա է լինում այդ սկզբնական շրջանում տարի սկզբին, թե ինչու իմ կենսաթոշակը չի բարձրացել 10%-ով եւ այդ աշխատանքը, որ դա մինչև 10% է, դա ստաժի, բայց ներկա սպասվելիք փոփոխությունները միայն անդրադառնալու են նվազագույն կենսաթոշակների չափերի վրա, որ 26500-ից դառնում է 28600 եւ այնտեղ զինծառայության հետ կապված որոշակի կենսաթոշակներ, բայց ստաժի արժեք չի փոխում, այսինքն մնացած տարիքային աշխատանքային կենսաթոշակ ստացող անձանց այսպես ասած կենսաթոշակները դա չի անդրադառնա իրենց վրա։ Միայնակ տարեցի երբ կարող է զրկվել նպաստից։ Այդտեղ ինչ մեխանիզմ։ Եթե անդրադառնանք արդեն նպաստների համակարգին, Հայաստանում արդեն երկար ժամանակ գործում է այդ անապահովության, այսպես ասած, համակարգը բալային, երբ իրականացվում է գնահատում անձի անապահովության եւ եթե այդ բալը 28 է անապահովության, իջեցրել են նախկինում 30 էր, հիմա 28 է, եւ եթե 28 է, անձը ընդգրկվում է, եթե դա տարեց է, այսինքն այդ ընտանիքում կամ ընտանիք է, որտեղ չկա անչափահաս, ստանում են սոցիալական նպաստ, եթե ընտանիքում կա անչափահաս, դա ընտանեկան նպաստ է արդեն կոչվում եւ տարիներ շարունակ նորից պիտի ասեմ, որ համաչափ չի այդ անապահովության շեմի ներկայացվող պահանջները։ Մենք եւ գիտենք, որ ամենա անվստահելի, ասեմ, ամենա շատ մեծ նաև կոռուպցիայի դրսևորումներ նպաստների համակարգ այդ համակարգն է եղել, դրա համար առաջացրել է շատ մեծ անվստահություն եւ շատ մեծ չարաշահումներ, այսինքն եթե փոխադարձ վստահություն չկա, մեկը մյուսին ուզում է խաբել, կոպիտ ասած, եւ անձը, որովհետեւ մենք էլ ենք ընդունում, որ երբ որ մենք էլ խորանում ենք եւ հասկանում ենք, որ այս անձը ինչ է ուզում թաքցնի, բայց այդ համակարգը եւ չափանիշներն են ստիպում անձին դա անել։ Հիմա ես օրինակ մի օրինակ բերեմ, երբ որ անձի աշխատավարձը բարձրանում է 2000 դրամով, ինքը չի ուզում, որ դա իմանա, ասենք թե սոցիալական աջակցության մարմինը, որովհետև 18000-ից է զրկվելու։ Այսինքն դա համաչափ չի, այդ 2000 դրամով ինքը անապահով չդարձավ։ Հա, իհարկե։ Ճիշտ է, եկամտի փոփոխության ընտանիքի, այսպես ասած, եկամտի փոփոխության վրա ինքը եկամտի վրա փոփոխություն առաջացնող հանգամանք էր, բայց եւ անապահովության միավորը, չէ, դե համաչափ չի, եթե պիտի 2000-ով ավելանա, նա 18-ը չի կորցնի, ինչի՞ համար ասում։ Կամ այդ անձը էլ չի ուզում բարձրանա իր աշխատավարձը։ Հիմա որ նշվում է, չէ, մարմնի կողմից ասում են, իրենք ուզում են նպաստը ստանալ, չաշխատել, նստել եւ չաշխատել, բայց համապատասխան միջոցառումներ, մեխանիզմներ, որոնք այլընտրանքային հենց անձը չի ուզենա։ Այսինքն եթե 20000-ով բարձրանա, անձը չի ուզենա նպաստ ստանալ։ Իսկ այո, իսկ 2000-ի դեպքում իհարկե նա պիտի տրամաբանական չի, որ նա պիտի ուզենա 18-ը ստանա, քան թե 2000-ով իր աշխատավարձը բարձրանալ։ Իսկ միայնակ տարեց է ընդհանրեն տիկին թողա։ Միայնակ տարեց է։ Օրինակ, ձմեռը մարդը չի կարող տունը ջերուցել ու ինչ-որ մի հարազատ բարեգութ է գտնվում եւ տանում է ընդհանրենք այդ 2 ամիսը, 3 ամիսը այդ մարդուն պահում է։ Նպաստից զրկվելու խնդիր ինքը ունի, որովհետեւ, ահա, ինչու՞։ Նշանակ, նպաստ չի կարող ստանալ։ Ինչու՞։ Որովհետեւ նպաստի համար դու պետք է ապրես այնտեղ, որտեղ հաշվառված ես, փաստացի բնակ։ Այսինքն մնա սարի, կարող ամերնես կամ չմերնես, բախտը ոնց կբերի։ Միայնակ տարեցի դեպքում։ Պետք է մնաս եւ այո, եթե դու տեղափոխվում ես այլ ընտանիք, այսպես ասած, քո ընտանիքը չի դիտարկվում արդեն դու որպես դա, միայնակ կլինես, թե կան ընտանիքներ, որոնք
դա չի դիտարկվում, դա շատ շատ համակարգային մեծ խնդիր է, եւ դրանից բխող նաեւ կուզենայի նշել անօթևանության հարցը Հայաստանում շատ են, շատ շատ մեծ թիվ է կազմում անօթևանությունը եւ այդ ծառայությունը, որ առաջարկը եւ կոպիտ ասած պահանջարկը չեն համապատասխանում, այսինքն այստեղ կարիքը, ես կասեի, ավելի ճիշտ կլինի, չեն համապատասխանում տանիքով ապահովելու նկատմամբ, նույն, այո, երբ որ մարդը թեկուզ ժամանակավոր հայտնվում է անօթևանության մեջ, ոչ խնամքի կենտրոն, սա լրիվ փողոցում հայտնվելու մասին է, երբ չկա շտապօգնության ծառայություն, սոցիալական շտապօգնության մասին է, որը արագ կարձագանքի եւ նաեւ ռեսուրսները չեն բավականացնում, որովհետեւ հիմա ընդամենը մեկ հաստատություն է, որ իրականացնում է ժամանակավոր այդ խնամքի ծառայությունները, այնտեղ էլ շատ չափանիշներ էլի, եթե հոգեկան առողջության խնդիրներ ունեն, եթե վարակիչ հիվանդություններ ունեն, չեն կարող այդ հաստատությունում բնակվել, եւ դա մեծ խնդիր է։ Հիմա որոշակի գործընթաց է սկսվել, որ փորձում են այդ հարցը լուծել, չգիտեմ որքանով կհաջողվի, որովհետեւ անգամ այն ամենաարագ արձագանքման դեպքում էլ մոտ մարդը 3 օր պետք է փողոցում մնա, մինչեւ վերջին շրջանում նաեւ համավարակով պայմանավորված, որպեսզի նաեւ ռիսկային չլինի մյուսների համար, պետք է տեստ անձնի, և անգամ էլի նույն երեկոյան գիշերային ժամերին, երբ որ կլինի արտակարգ իրավիճակների ծառայությունը որոշակի անօթևան է հայտնաբերում, շատ մեծ դժվարություններ ենք ունենում։ Իսկ եթե ձմեռ լինի, ինչ կլինի այդ մի գիշեր վանդակ մարդը, և այդտեղ էլ խնդիր է բուժ հաստատություններն էլ էլի չեն ընդունում անօթևաններին, որովհետև էլի իրենց համար էլ որոշակի խնդիրներ, մինչև մենք չենք միջամտում, միջնորդում, որ գոնե ժամանակավորապես, որովհետև լինում է իհարկե, որ ոչ թե առողջական բժշկական կարիք ունի, այլ ուղղակի խնամքի կարիք ունի, կամ այդ ուղղակի հայտնվել է դրսում, եւ դա մեծ խնդիր է։ Թեմաները անսպառ են Տիկին Թոխյան, բայց ամեն դեպքում դեռ կհանդիպենք, էլի ավելի գրկում կխոսենք, բայց եւս երկու թեմայի մասին ուզում եմ անպայման խոսենք։ Երեխաներ, որոնք զրկված են կրթություն ստանալու իրավունքից, քից սոցիալապես անապահով լինելու նկատառումներից ելնելով, այսինքն կոպիտ եթե բերեմ օրինակը, հագուստ չունեն, գրենական պիտույքներ չունեն, չեն կարողանում դպրոց գնալ, շատ են այդ երեխաները, ինչ բողոքներ ստանում եք, առհասարակ այդ հարցերը ոնց են լուծվում, ու միջոցով ում հետ է կապի մեջ պետական մարմիններից այդ դեպքում։ Երեխաների մասով առանձին մեր աշխատակազմում գործում է երեխաների իրավունքների պաշտպանության բաժին, իրենք ավելի համապարփակ են զբաղվում, այո, այդ հենց այդ հարցերով շատ սերտ համագործակցություն կա հասարակական կազմակերպությունների հետ, որովհետև հիմնականում այդ ծառայությունները պատվիրակված են նաև բարեգործական կազմակերպությունների կողմից, շատ մեծ աշխատանք է տարվում, վերակազմակերպվել են այդ ընտանիքի միասնական սոցիալական ծառայությունը, այդ որ կոչված է բոլոր այդ ծառայությունները իրականացնել, նաև տեղական տարածքային մարմիններում գործում են ընտանիքին աջակցման, այսպես ասած, կենտրոններ, եւ շատ շատ արդյունավետ են գործում իհարկե հասարակական կազմակերպությունները, որոնք պատվիրակված լիազորություններ են անում, նույն ոռթի աշխատակազմի հետ շատ լավ համագործակցում ենք, հա, եւ փորձում ենք այդ բոլոր, եթե դրանք առաջնային կարիքներ կլինեն խորքային, այդ կազմակերպությունների միջոցով շատ արդյունավետ լուծվում է։ Վերջին հարցը, Տիկին Թոխյան, պատերազմից հետո բախվեցինք մի ահռելի խնդրի, տեղահանվածների խնդրին, արցախահայությունը հիմնականում Հայաստան տեղափոխվեց, Հայաստանի Հանրապետություն, չեմ ուզում շատ խորանանք, ինչ խնդիրներ են բախվել, առհասարակ արցախահայերին աջակցության մեխանիզմները ինչպիսին են եղել, մի գրասենյակի հետ կապ ինչպիսին է եղել նրանց, եւ ընտանիքների վերամիավորման, այնտեղ տարբեր սոցիալական իրավիճակներ կլինեին բնականաբար, այդ հարցերը ոնց են լուծվել աշխատակազմի միջոցով։ Եթե խոսենք արցախահայության իրավունքների ապահովման մասին, պետք է ոնց որ պայմանականորեն բաժանեմ պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո։ Պատերազմի ընթացքում շատ մեծ մարտահրավեր էր, եւ մենք մեր արչեվ դրել էինք
պետական մարմիններին միայն համագործակցության սկզբունքով եւ օգնության սկզբունքով, այսինքն այդտեղ թերացումների կամ որոշակի բարձրաձայնումների խնդիր չկար գնում, այո, միայն ու միայն համագործակցությամբ, եւ մենք իրականացրել ենք բազմաթիվ մոնիտորինգային այցեր, այն հաստատություններ, դրանք իհարկե որպես այդպիսին կլասիկ մոնիտորինգային այցը չի, որ տեսնենք ինչ է ուղղակի կարիքը, առաջնային կարիքը, եւ հենց այս հարցում ամենամեծ խնդիրը կարիքի գնահատումն է եղել, որ եթե մենք առաջնային բարձրաձել ենք, որ եթե չներդեվեն մեխանիզմներ, որ առաջնային կարիքը գնահատվի եւ դրանից բխող միջոցներ չձեռնարկվեն, դա կրկնակի խոցելի է սարքել դարձնելու այդ մարդկանց, եւ միաժամանակ մենք հիմա ունենք արդեն դա, որ աղքատության վերարտադրման հետ խնդիր ունենք, եթե այդ նույն մարդիկ հայտնվել են նույն սահմանամերձ տարածքներում, մենք այս այցերի ընթացքում ենք հանդիպել, որ շատ մենք, քանի որ պետք է չմոռանալ, որ Արցախում ունենք վերաբնակեցվածներ եւ արցախահայեր, եւ արդեն հետպատերազմյան շրջանում էլ միջոցառումներն են, որոնք գիտեք, սոցիալական աջակցության ֆինանսական միջոցառումներ են, որոնք հասարակականության իրազեկման հետ կապված մեծ խնդիրներ ունեն եւ վարչարարական ավելի շատ, որ մարդիկ տեխնիկապես այդ տեխնիկական միջոցների եւ նաեւ օրենսդրական խնդիրներ չեն կարողացել, բայց ամեն դեպքում դիմում են արվում, այո, անպայման, եւ շտաբի հետ էլ մենք համագործակցել ենք միշտ տարբեր մեխանիզմներով իրազեկել, որ կարող են դիմել, առավել եւս եթե կան օրենսդրական հարցեր, որոնք պարզաբանման խնդիր, այո, պաշտպանն ասում, շատ մարդու հարց է լուծելու, մենք կապ չունի, որ այս պահին այդ մի հոգին ունի, բայց շատ լինում է, որ նախարարությունն էլ ասում է, այդ մեկն է, էլի այսքան գործ ենք անում, այդ մեկի խնդիրն է, բայց այդ մեկի խնդիրը այսօր է այդ մեկին, եւ վաղը շատերի խնդիրն է լինելու։ Շնորհակալ եմ Տիկին Թոխյան հետաքրիր միջչել տխուր զրույցի համար։ Հարգելի հեռուստատեսողներ, մեր հաղորդումն ավարտվեց, տաղավարում հյուրընկալել էի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի սոցիալ-տնտեսական եւ մշակութային իրավունքների պաշտպանության վարչության պետ Տաթևիկ Թոխյանին։